Կարնանից մինչև Ուշաշուն սարերին է ծաղիկների ու փարթամ խոտերի մեջ ֆոտոապարատը ձեռքին։ Ձմռան զբաղմունքը առանց լուսանկարները բնության հետ նույնականացնելն է։ Այսպես է գիդ բուսաբան Թամար Գալստյանը ստեղծել իր Հայաստանի բույսերի դաշտային ուղեցույցը։ Այն առաջինն է իր տեսակի մեջ տպագրական ամբողջ ծախսը հոգալով գիրքը հրատարակել է անգլիական մի ընկերություն։ Այստեղ ամենատխուր բանը այն է, որ գիրքը Երևանում չի վաճառվում, Հայաստանում չի վաճառվում, վաճառվում է միայն Amazon-ում, այսինքն միայն ինտերնետի միջոցով է կարելի գիրքը ձեռք բերել։ Ուղեցույցը ճամփորդների համար է, որ իմանան ուր գնալ այս կամ այն հրաշք ծաղիկը, ոչ թե բուսաբանական այգիներում, այլ վայրի բնությունում տեսնելու համար։ Մեր երկրում աճող 3600 բուսատեսակից 1080-ը գրքում ցուցադրված նկարագրված է։ Անգլերենով միջազգային հրատարակչության համար հայ բուսաբանը մի պայման է դրել։ Պայման էր գրել նաև հայերեն անունը բույսի։ Ինչպես տեսնում եք, ամեն բույսի նկարագրությանը կցված է քարտեզ, թե որ մարզերում է բույսը աճում, ինչ միջավայրում է աճում, ինչ բարձրությունների վրա է աճում, և բացի Հայաստանից աշխարհում էլ որտեղ է տվյալ բույսը աճում։ Հիրիկ նրբագեղնի դեպ Թամար Գալստյանի ամենասիրելի ծաղիկն է, այն նաև գրքի շապիկին է։ Մխկտում է կարմիր գրքյան գեղեցկուհին վտանգված վերացողներից է։ Նախորդ գարնան նանձամբ է տեսել, թե ինչպես էր ոչխարը ոտնատակ տալիս ծաղկած սարը։ Այն վայրերում, որտեղ բույսը աճում է, տեսա մեծ քանակությամբ ոչխարի հոտեր։ Կով ոչխարը այդ ծաղիկը չի ելուտում, տրորում անցնում է, այնինչ Հայաստանի համար էնդեմիկ, միայն մեր մոտ աճող բույսերի շնորհիվ ցանկացողները կարող են գումար աշխատել, դրանք պարզապես ցույց տալով վայրի բնությամբ հետաքրքրված արտասահմանցի տուրիստների։ Գալիս են բազմաթիվ երկրներից, Նոր Զելանդիայից են գալիս, պատկերացրեք, գալիս են Հարավաֆրիկյան Հանրապետությունից։ Ունեցել եք դուք այդպիսի տուրիստներ։ Այո, այո, գալիս են Հոլանդիայից, չգիտեմ, Անգլիայից, Կանադայից, Գերմանիայից, Ֆրանսիայից, տարբեր տեղերից մարդիկ գալիս են միայն մեր վայրի բույսերը, ու ես տեսել եմ, թե ինչպես են մարդիկ լաց լինում բառից բունի իմաստով, երբ տեսնում են այդ բույսերը վայրի բնության մեջ, մեզ մոտ այսպես շախտված է։ Ուղեցույցում կարելի է գտնել հայաստանյան փուշտ ատասկներից մինչև խոլորդ, սոխածաղիկներ, դեղաբույսեր, իմանալ, որ օրինակ հայաստանյան կակաշները լինում են կասկածելի, թրջող, ճղճղված, խոշորատուփիկ, որ անգամ ծնծաղիկն իրականում մեր իմացածը չէ։ Իսկական ծնծաղիկը ես սա է, այդ ծնծաղիկը հենց այսպեսին է լինում, մենք շփոթում ենք, ասում ենք, այլ բույսի ենք անվանում ծնծաղիկ։ Գրքում իհարկե կա նաև ձյունի տակից ծաղկող գեղեցկուհին։ Վայրի քրքում է, շատերն են ինձ գրում այս բույսի մասին, հարցրում են, արդյոք սա այն հայտնի զաֆրանն է, ու ամեն անգամ ես բացատրում եմ, որ զաֆրանը մշակաբույսային տեսակն է, իսկ սա վայրի տեսակն է։ Շտերնբերգիա ֆիշերի, այսպես է կոչվում մարդկանց որպես դեղին ծնծաղիկ հայտնի բույսը։ Ձորակներում սարերին լինեք, չքաղեք, վաճառքում տեսնեք, չգնեք, որ այն ծախողները փոշման են, խնդրում է Թամար Գալստյանը։ Դրանք Հայաստանում արդեն այնքան են պակասել, խիստ վտանգվածների ցանկում են։ Փետրվարից մենք տեսնում ենք տարբեր փնջերով վաճառում են, ծայրահեղ վտանգված բույս է։ Գիրքն իր սոս կանչերով բուսաբանն այս օրերին ներկայացնում է տարբեր լսարանների։ Վստահ է, եղանակը տաքանա, շատերն այն ուսապարկում են դնելու, սարերը բարձրանան, ծաղկած Հայաստանով հիանալու։ Հերմինե Բաղդասարյան, Սեյրան Անտոնյան, Լուրեր։